Հետո մի հատ զինված Բախում Հադրութի շրջանում տասնյակ նոր գերեվարված զինվորներ հիմա դրա մասին ընդհանրապես ոնց էլ ոչ մեկ ոչ էլ խոսում ա, որ ես մարդից շատ սովորական մի երևույթ ա, որ մի 60 մարդ հայտնվել ա գերության մեջ եւ ադրբեջանական կողմը պաշտոնապես հայտնել ա, որ նրանց երբեք չի վերադարձնելու, որովհետեւ նրանց դա գերիներ չի համարում եւ գործընթաց ա տեղ ունեցել։ Ոչ ոք չի մտածում, ասի հարգելի իշխանավորներ, եթե դու գերիների փոխանակման գործընթացի հետ կապ ունեք առհասարակ, ու մինչև հիմա հայտարել եք, որ այդ փոխանակումը պետք է լինի բոլորը բոլորի դիմաց, ո՞նց է եղել, որ փոխանցված մեր կողմի վերջին ադրբեջանցուն տալուց հետո, վերջին, մենք ստացել ենք, հայրենիք ենք ընդունել, ընդամենը 5 գերու։ Բայց մյուս 200-ից ավել գերիները, որոնց թիվը դուք նույնիսկ չեք ասում ես։ Ու մենք դա համարում ենք նորմալ երևույթ, կարող ենք հիմա իրար հետ հանգիստ զրուցել, մյուս աշխատանքային այց ունեն, ազգային ժողովնիստը մի կառավարությունում քննարկում լինի տաքսիների գործունեության կազմակերպման, իսկ եռաբերում հուղարկավորություն։ Ես դա չեմ պատկերացնում, իմ կարծիքով մենք բոլորս այդ ծանր աղետից հետո հոգեկան ստրես ենք ապրում եւ դարձել ենք ոչ սովորական մարդիկ։ Ինչ է կապակալում 20-ին, ինչ կոչում է 20-ի հետ կապված։ Ես խնդրում եմ ուղղակի մեր բոլոր այն քաղաքացիներին, որոնք 2018 թվականի ապրիլի 23-ին եղել են Հանրապետության հրապարակում, դա թվականի ապրիլի 23-ին Իմ ունեցած տեղեկություններով դա եղել է Հայաստանի ամենաբազմամարդ հանրահավաքը։ Թողնեն իրենց բոլոր գործերը, թող հետաձգեն բոլոր պայմանավորվածությունները, ու յուրաքանչյուրը գա կանգնի այնտեղ, որտեղ որ ինքը եղել է 2018 թվականի ապրիլի 23-ին։ Ցավոք սրտի նրանց մեջ կարող է շատ են եղել մարդիկ, որոնք զոհվել են այս պատերազմում։ Նրանց բոլորի հարազատները, հորեղբայրները, քեռիները, հորեղբոր տղաները, քեռու տղաները, հորքուի տղաները, փեսաները, աներձակները, բաջանաղները, քավորները, սանիկները, իրենք պիտի գան իմ կարծիքով ու պատասխան պահանջեն այն մարդուց, խոսում եմ մարդու մասին, չկա իշխանություն Հայաստանում, կա մեկ մարդ, որը պատասխանատու է, որը մեղավոր է այս ստեղծված իրավիճակի համար։ Եվ նրանք պետք է բոլորս հասարակություն, ես իրադարձություններին չեմ մասնակցել, ոչ միայն այն պատճառով, որ ֆիզիկապես Հայաստանում չեմ գտնվել, այլ որ ես հասկացել եմ, թե սա ինչ աղետի կարող է տանի մեր երկրին։ Եվ եթե ես ամսի 25-ին գնալու եմ հանրահավաք, ապա նրանք պետք է ինձ տեղ չտան, որպեսզի ես այնտեղ կանգնեմ, այնքան շատ պիտի իրանք այնտեղ լինեն, որովհետև դա իմ տեղը չի գնալ եւ այնտեղ իրենց սխալը ուղղելու։ Չեմ, իրենք են նվեր դրել մեզ Նիկոլ Փաշինյանին։ Մենք հիմա իրենց նվերից ենք փորձում ազատվել, չակերտավոր։ Եվ դա նաև Նիկոլ Փաշինյանի մեծ ցանկությունն է, որովհետև նա ազգային ժողովում կատարել է իհարկե նրա բոլոր հայտարարությունների գերակշռ մասն են, անտրամաբանական, անօրինական, հակասահմանադրական, բայց նա ազգային ժողովում հայտարել է, որ իրեն պետք է տատի ժողովուրդը։ Այսինքն ոչ թե իրեն պետք է ոնց որ մնացած բոլոր քաղաքացիներին դատի դատարանը։ Դեիկը բարբարոսների պես գոռա, դատել, կախել, հետաքրքիր է, որ ասենք կախել, մորթազեր ծանենք, ի՞նչ ասենք։ Եթե դա իր մեծ ցանկությունն է բարբարոսի, ես նաև իր կողմնակիցներին եմ կարծում, որ պետք է գան եւ իրա մեծ ցանկությունը իրագործեն, գնան ու իրան դատեն։ Եվ ինքը պետք է, կարծում եմ, որ համարձակություն ունենա իջնի առանց թիկնազորի, առանց որևէ մեկի ուղեկցության, ինչպես որ դա եղել է 2018 թվականին, իջնի, մտնի այդ հասարակության մեջ։ Մեր հասարակությունը իր մեծ ամբողջությունը մեջ ուղերներում ապրող մարդը, կարծում եք, այդպեսի համարձակություն խիզախում ունենա։ Դա է դրամաբանական լուծում իմ կարծիքով։ Օրինակ ես նախորդ անգամ ես այցելել եմ, օրինակ, որ նա պետք է համարձակություն ունենա եւ որոշում կայացնի իր նստավայրը տեղափոխի Շուշի քաղաք։ Ահա։
Եթե Հայաստանի նախագահը, եթե Հայաստանը մեկը Արցախ չի այցելել։ Ինքը ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հիմա եկար քո շնորհիվ ճագերտավոր թողեցին 2000 քառակուսի մետր։ Միա գնաց ի՞նչ կա այդտեղ։ Քաղաքական գործիչները որպես կանոն նորմալ ես ինչ եմ ասում որ մեր մոտ ամեն ինչ խառնվել է։ Քաղաքական գործիչները իրենց քաղաքական հայտարարությունների համար քաղաքական պատասխանատվություն են կրում։ Հիմա եթե դու ասում ես որ Արցախը Հայաստանի եւ վերջ Եվ Արցախը չկա։ Դու ո՞նց ես մտածում որ պետք է շարունակես պաշտոնավար։ Հələ հիշեք Դավիթ Տոնոյանի հայտնի արտահայտությունը նոր պատերազմ, նոր տարածքներ։ Նախ դա ասեմ, ինչքան որ ես հիշում եմ, հիշողությունը չի դավաճանում, Դավիթ Տոնոյանը այդ հայտարարությունը համարձակություն չէր ունեցել անել որևէ պաշտոնական հանդիպման ժամանակ։ Դա չէր արել Պենտագոնում։ Դա չէր արել ԱՄՆ պաշտպանության նախարար։ Դա արել էր Նյու Յորքում, Սուրբ Վարդան եկեղեցում, հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Այսինքն հենց լրիվ հայկական ոչ պաշտոնական միջավայրում, բայց խոսքի մեջ ասել էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ես հիշում եմ, որ այդ հայտարարությունից հետո Դավիթ Տոնոյանի հեղինակությունը բավականին բարձրացել էր։ Ամենտեղ հղումներ էին անում նրա այդ թեզին, ասում են, որ ինչքան ուժեղ նախարար ունենք, մենք ինչ հրաշալի մտքեր, ռազմավարությունը փոխվում է, որ մենք էլ չենք պաշտպանվելու մենք նաև դին։ Նիկոլ Փաշինյանը անհանգստանալով Դավիթ Տոնոյանի հեղինակության որոշակի պատճառով հայտարարություն արեց ինքը, որ ինքն է ասել Դավիթ Տոնոյանին, որ ինքը նման հայտարարություն անի։ Ու եթե Դավիթ Տոնոյանը նման բան չասի, ինքն իրան պաշտոնից կհեռացնի։ Այսինքն Էրիկ ջի, որ ինքն է ասել, որ դա ասի։ Ու եթե հանկարծ չասել է, դուք իմացեք, որ ես մի մարդ եմ, որ իրան նաև կարամ աշխատել։ Այդ մարդը, որ հիմա դուք ուզում եք սիրեք, հարգեք եւ այլն, նրան ես երբ ուզում աշխատանքից կանեմ, դա հիշեք։ Այսինքն Դավիթ Տոնոյանի քաղաքական հայտարարությունը ինքը վերցրեց որպես իր քաղաքական հայտարարություն։ Բարձրագույն որ ըստ փաստորեն հրապարակում եղած հայտարարությունների Դավիթ Տոնոյանը դա հայտարարել է վարչապետի հանձնարարությանը։ Եվ հիմա եթե նոր պատերազմ է եղել, եւ մենք կորցրել ենք տարածքներ, ու վարչապետ հիմա պիտի քննարկի տաքսիների գործունեության կազմակերպման կամ տեխնիկական ստուգատեսի կտրոնները մեքենաների դիմապակիներին փակցնելու հարցը։